Առողջապահության և սոցիալական ապահովության բնագավառներում երկրի օրենսդրության մարզպետին վերապահված լիազորությունների լիարժեք և արդյունավետ իրականացման ապահովումը Լոռու մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության գլխավոր գործառույթն է։ Վարչության կազմման առողջապահության և սոցիալական ապահովության բաժինները, որոնք ղեկավարվում են բաժնի պետի կողմից, իսկ վարչությունը վարչության պետի, ով և առաջնային գործառույթների թվում առանձնացնում է մարզում առողջապահության և սոցիալական ապահովության բնագավառներում պետական քաղաքականության իրականացման կազմակերպումը։ Առողջապահության և սոցիալական ապահովության բնագավառում մատչելի, որակյալ, հասանելի առողջապահական և սոցիալական ծառայությունների մատուցում։ Վարչության խնդիրը երկու ոլորտներում պարբերաբար ուսումնասիրությունների իրականացնելն է՝ վերհանել հրատապ խնդիրները, վերլուծել ու ներկայացնել մարզի ղեկավարին։ Գործող առողջապահական կազմակերպությունների և սոցիալական ծառայություններ տրամադրող տարածքային մարմինների կազմակերպչական ու մասնագիտական գործունեության ընթացիկ ուսումնասիրությունների ու վերլուծությունների կազմակերպումը և դրանց արդյունքների ամփոփման աշխատանքների իրականացումը վարակիչ և սոցիալական հատուկ նշանակություն ունեցող հիվանդությունների դինամիկայի ուսումնասիրությունների ու վերլուծությունների կազմակերպումը դրանց կանխարգելման ծրագրերի մշակումը արտակարգ իրավիճակներում մարզում բնակչության օգնության առևտրի սննդի և նյութատեխնիկական մատակարման ապահովման կազմակերպումը վարչության գործառույթներն են, իսկ այ վերահսկողություն վարչությունը չի իրականացնում։ Առողջապահության սոցիալական ապահովության վարչությունը վերահսկողություն իրականացնելու գործառույթներ չունի։ Կամ ապահովում ենք, կամ կազմակերպում ենք, կամ կատարում ենք։ Մարզում այսօր գործում է 31 բժշկական հաստատություն, 5 ստոմատոլոգիական կազմակերպություն, որոնք իրականացնում են պետպատվեր։ Մարզային ենթակայության են 4 սոցիալական ծառայության մարմիններ՝ տարածաշրջանային, իսկ վնաձորը համայնքային ենթակայության է։ Յուրաքանչյուր համայնքում այսպես թե այնպես առողջապահությունը ներկայացված է բուժկետի, ամբուլատորիայի կամ բժշկական կազմակերպության ձևով։ Չէ։ Կա որ շենքային պայմաններ չունենք, բայց բուժքույր ունենք։ Սոցիալական ապահովության բաժնի պետը համակարգում է սոցիալական ապահովության բնագավառին առնչվող երկրի օրենսդրության, կիրառման և կատարելագործման վերաբերյալ առաջարկությունների մշակման աշխատանքները, ինչպես նաև համակարգում է մարզի զարգացման ծրագրի սոցիալական ապահովության մասի մշակման և կազմման աշխատանքները։ Բաժնի գործառույթներից է նաև համակարգել մարզային ենթակայության սոցիալական ապահովության հաստատությունների շենքերի կառուցման, պահպանման ու շահագործման կազմակերպման աշխատանքները։ Լոռու մարզային հանձնաժողովների գործունեությունը հաշմանդամներին վերականգնողական պարագաներով ապահովման աշխատանքների համակարգում ենք իրականացնում, տարեցնային հիմնախնդիրների լուծման աջակցություն, սոցիալ-տնտեսական երաշխիքների ապահովման և սեզոնային զբաղվածության միջոցով գյուղացիական տնտեսին աջակցելու ծրագիրն է իրականացնում։ Բացի սոցիալական ուղղվածություն ունեցող գործառույթներից կատարում են նաև այլ ճյուղային աշխատանքներ տարբեր ոլորտային ուղղություններով։ ՄԱԿ-ի փախստականների գերագույն հանձնակատարի կողմից և պետական միջոցներով կառուցված բնակարանների անհատույց սեփականաշնորհման գործընթացով, ինչպես նաև Ադրբեջանում ունեցած ստաժի որոշակի ժամանակահատվածի վերականգնման աջակցության աշխատանքներով համապատասխան կարգին համաձայն։ Ապրիլյան դեպքերի Արցախի Հանրապետությունից մեր մարզում բնակվող բնակություն ժամանակավոր հաստատած անձանց հաշվառման, նրանց հիմնահարցերով, ինչպես նաև ամենամեծ խնդիրը նրանց նպաստների կենսաթոշակների մեր մարզում վճարման գործընթացներ։ Օժանդակում ենք հաշմանդամություն ունեցող անձանց վերականգնողական պարագաներ ձեռք բերելու հարցում։ Հաշմանդամություն ունեցող անձանց տրամադրվում է նաև առողջարանային ուղեգրեր, նաև քաղաքացիների դիմում բողոքների հարցերի ուսումնասիրությամբ և յուրաքանչյուր դիմումի հետքերով մենք զանգում ենք, ճշտում ենք և քաղաքացուց և համայնքապետարաններից և ճիշտ ուղու վրա ենք ուղում քաղաքացուն և դիմումներին տալիս ենք համապատասխան պատասխաններ։ Թե սոցիալական ապահովության բաժնում, թե առողջապահության բաժնում գործում է թեժգից։Բաժնի պետի խոսքով թեժգծին ստացված զանգերը տարաբնույթ են լինում խորհրդատվականից մինչև բողոք պահանջներ։ Լուսինե Վարդանյանը հավաստիացնում է, որ ոչ մի զանգ անպատասխան չի մնում։ Thank you.
Բաժինը համակարգում է նաև պետական առողջապահական ծրագրերը, մարզային ենթակայության պետական առողջապահական հաստատությունների աշխատանքը օրենսդրությամբ սահմանված կարգով կազմակերպում է բնակչության անվճար բուժօգնության իրականացումը, ոչ պետական առողջապահական հաստատությունների գործունեության համապատասխանությունը օրենսդրությանը։ 2014 թվականին առողջապահության և պաշտպանության նախարարների համատեղ հրամանի հիման վրա մարզպետի որոշում կա, ըստ որի ստեղծվել է պատասխանատուների խումբ, որն իրականացում է իմունական խարգելման գործառույթ զորակոչիկների հետ պատվաստումային բարդությունների գրանցման համար։ Առողջապահության բաժնի առաջատար մասնագետի գործառույթների մեջ մտնում է նաև վերնշվածի ու դեղապահովման ոլորտի աշխատանքները։ Այսպիսով առողջապահության և սոցիալական ապահովության վարչության 9 աշխատակիցը համակարգում են ոլորտում առկա անելիքները, վերհանում խնդիրները, ներկայացնում լուծման ճանապարհներին, իսկ վարչության պետը հիշեցնում է նաև ամենօրյա աշխատանքի մասին, որը նաև հիմնական խնդիրն է վարչության։ Անապահով խավ, որոնք ընդգծված չեն սոցիալական հատուկ խմբերում, դրանց բժշկական սպասարկման ապահովումն է և կյանքի դժվարին իրավիճակում հայտնված ընտանիքներ, որոնք նույնպես ընդգրկված չեն այս կամ այն ծրագրերում, դրանց ֆինանսական վիճակի ապահովումն է որոշակի առումով։ Եվ որ ամենակարևորն է ըստ վարչության պետի, ինչը նաև իր ղեկավարած վարչության առջև մարզի ղեկավարի կողմից դրված պահանջն է՝ թափանցիկ աշխատել, ապահովելով որակյալ ու մատչելի, նաև հասանելի առողջապահական ու սոցիալական ապահովության ծառայություններ։